Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարից աշխատում է Կարինե Կեպենյանը։ Բարև ձեզ։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Օբաման թույլատրել է օդային հարվածներն Իրաքում։ Մարիխուանայի պլանտացիայի կողոպուտն ավարտվել է հրաձգությամբ։ Գայանայում գտել են 36 տարի առաջ կորած մարդկանց մնացորդները։ Ադրբեջանցիները հայ գերուն սպանել են։ Ռուսաստանում դատում են երկու հայերի։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման օգոստոսի 9-ին արձակուրդի է մեկնում, որը կանցկացնի կնոջ Միշելի հետ Ատլանտյան օվկիանոսի Մարթաս Վինյարդ կղզում, Մասաչուսեթս նահանգի առափնյա շրջանում։ Այս մասին հաղորդել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Օգոստոսի 17-ին նախագահ ծրագրում է Վաշինգտոն վերադառնալ Սպիտակ տանը կայանալիք հանդիպմանը մասնակցելու համար, իսկ օգոստոսի 19-ին վերսկսել արձակուրդը։ Մանկապարտեզի տարիքի երեխան ներթափանցել է Սպիտակ տան տարածք և իսկական խառնաշփոթ ստեղծել հատուկ գործակալների համար։ Փոքրիկն անցել է ճուգունե պատնեշով և հայտնվել Միացյալ Նահանգների նախագահի նստավայրի մարգագետինների մոտ։ Անմիջապես միջադեպի վայր են ժամանել գաղտնի ծառայության աշխատակիցները, որոնց ծառայությունների մեջ է մտնում նաև բարձրագույն պաշտոնատար անձանց պահպանությունը։ Մենք որոշեցինք սպասել հարցաքննության համար, մինչև նա կսովորի խոսել և վերադարձրինք նրան ծնողներին, կատակել են գաղտնի ծառայության աշխատակիցները։ Ավելենք, որ Սպիտակ տանն ապրել և աշխատել են ամերիկյան բոլոր առաջնորդները, բացառությամբ Ջորջ Վաշինգտոնի։ Երկրի ղեկավարի նստավայրի մոտակայքում պարբերաբար ձերբակալում են տարածք մուտք գործել ցանկացող մարդկանց։ Կանզաս նահանգից Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Վաշինգտոն, այնուհետև Նյու Յորք։ Վաշինգտոն կատարած այցի ընթացքում երեք կայացել են Տոնոյանի հանդիպումները պաշտպանության քարտուղարի փոխտեղակալ Էվելին Ֆարկասի, պետքարտուղարի փոխտեղակալներ Գրեգ Հաուսների և Էրիկ Ռուբինի հետ։ Հանդիպումների ընթացքում կողմերը անդրադարձել են հայ-ամերիկյան պաշտպանական համագործակցության շրջանակներում երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցերի։ Անդրադարձ է կատարվել նաև վերջին շրջանում Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում և հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին։ Կողմերը կարևորել են իրավիճակը կայունացնելու անհրաժեշտությունը և վերահաստատել են հակամարտությունը ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում բացառապես խաղաղ բանակցային ճանապարհով լուծելու դիրքորոշումը։ Օբաման օդային հարվածները Իրաքում թույլատրել է։ Դիտենք տեսանյութը։ Good evening. Today I authorized two operations in Iraq. Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման Իրաքում ամերիկյան աշխատակազմի և երկրի խաղաղ բնակչության պաշտպանության նպատակով հայտարարել է օդային կետային հարվածները թույլատրելու մասին։ Ինչպես հիշեցրել է նախագահը, Իսլամական պետության իսլամիստները եզդիների Իրաքի կրոնական փոքրամասնություններից մեկի ֆիզիկական ոչնչացման կոչ են արել։ Բարակ Օբաման ընդգծել է, որ նահանգները պետք է անհապաղ գործի ցեղասպանության վտանգը կանխելու նպատակով։ Նախագահը հաղորդել է, որ Իրաքի կառավարությունը օգնության խնդրանքով դիմել է Միացյալ Նահանգներին։ Նախագահն ավելել է, որ Իսլամական պետության զինյալները ավելի են մոտենում Էրբիլ քաղաքին, որտեղ աշխատում են ամերիկացի դիվանագետները և զինվորական խորհրդատուները։ Օբաման նշել է, որ իսլամիստներին դեմ ուղված կետային ավիահարվածները կհամադրվեն հումանիտար բեռների մատակարարմամբ։ Ընդ որում Օբաման բացառել է ցամաքային գործողությունների հնարավորությունը։ Սպիտակ տան ղեկավարը հայտարարել է, որ Ամերիկան սատարում է չափավոր հայացներով առաջադրվող և Իրաքին կայունություն ապահովելու ընդունակ ուժերին։ Վերջին օրերին Իրաքում իսլամիստները եզդիների իսկական կոտորած են անում։ Սպանվել է ավելի քան 5000 մարդ։ Տասնյակ հազարավոր եզդիներ ստիպված են եղել պատսպարվել լեռներում։ Նրանք մնացել են իսլամիստերին դեմ հանդիման, իսկ քրդերը բացարձակապես չեն օգնում նրանց։ Օբամայի ելույթից հետո երեք արդեն իսկ մարդասիրական օգնություն է ուղարկվել Իրաք եզդի փախստականների համար։ Օդից նետել են 20000 լիտր ջուր, սնունդ, դեղորայք և անհրաժեշտ այլ պարագաներ։ And when we have the unique capabilities to help avert a massacre, then I believe the United States of America cannot turn a blind eye.
we can act carefully and responsibly to prevent a potential act of genocide. Տղամարդուն ձերբակալել են այն բանից հետո, երբ նա էլեկտրոնային OneDrive էլեկտրոնային ծրագրում տեղադրել է փոքրիկ աղջնակի լուսանկարները։ Ոստիկանության միջամտությունը հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ Microsoft ընկերությունը անհետացած եւ շահագործող երեխաների Cyber Typeline ազգային կենտրոնին հաղորդել է ապօրինի կոնտենտի մասին։ Տղամարդը ձերբակալվել է հուլիսի 31-ին, սակայն այդ մասին միայն այսօր է հայտնի դարձել։ Ներկա պահին կասկածյալը, ում անունը չի հաղորդվում, մեկուսարանում է։ Հաջորդ շաբաթ նշանակված է այդ գործով նախնական դատական նիստը։ Տղամարդը խոստովանել է Kik Messenger-ի միջոցով պատկերի ստացումը, ինչպես նաև հեռախոսին մանկական պորնոգրաֆիկ նյութերի ստացումը եւ վաճառքը։ Ֆրեզնոյի մերձակայքում մարիխուանայի պլանտացիայի կողոպուտը ավարտվել է հրաձգությամբ, երկու մարդ զոհվել է։ Կողոպտիչները 15-ամյա աղջկան օգտագործել են որպես կենդանի վահան իրենց փախուստի ժամանակ։ Ֆրեզնո քաունթի շերիֆ Մարգրետ Սիմսն հայտնել է, թե դեպքի կապակցությամբ ձերբակալել են երկու տղամարդկանց, եւս երեքը գտնվում են փախուստի մեջ եւ նրանց որոնում են։ Ոստիկանությունը ահազանգ է ստացել, որ Ֆրեզնոյից հարավ առանձնատուն են կողոպտում։ Իրավապահները տեսել են, որ երկու մեքենաներ խախտում են երթևեկության կանոնները։ Մեկին կանգնեցրել են, երբ մոտեցել է հիվանդանոցին։ Մեքենայի մեջ վիրավոր տղամարդ է եղել։ Մյուս մեքենայում գտնվող կասկածյալներն իրենց հետ տարել են 15-ամյա աղջկա, բայց որոշ ժամանակ անց դեռահասին բաց են թողել եւ փախուստի դիմել։ Մեկ այլ կողոպչի հայտնաբերել են իր տան մոտ հրազենային վնասվածքներից մահացած։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Որդուն սպանած մորը բռնել են 23 տարի անց։ Դիտենք տեսանյութը։ Ֆլորիդայի բնակչուհին ձերբակալել են Նյու Ջերսիում 23 տարի առաջ իր որդուն սպանելու մեղադրանքով։ 5 տարեկան Թիմոթի Ուիլցին անհետ կորել էր 1991 թվականին Ֆլորիդայի Սաութ Էմբոյ քաղաքում։ Փոքրիկ տղան ապրում էր իր մոր Միշել Լդզինսկիի հետ։ 1991 թվականի մայիսից հետո, երբ նա անհետացել էր, քաղաքը տևական ժամանակ վախի մեջ էր ապրում։ Վախն ավելի էր ուժգնացել, երբ անհետացումից 11 ամիս անց տղայի մարմնի որոշ հատվածներ հայտնաբերվել էր Edison-ի Raritan Center արդյունաբերական համալիրի տարածքում։ Ոստիկանությունը այդ ժամանակ այդպես էլ որևէ մեկին չէր ձերբակալել, անգամ կասկածյալ չուներ գործով։ South Amboy-ում եւ Sayreville-ում հարյուրավոր մարդիկ մասնակցել են Ուիլցի որոնումներին։ Քաղաքում խոսակցություններ էին շրջում, որ մայրը հնարավոր է մեղսակից է տղայի անհետացման մեջ։ 1987-ից 2010 թվականներին South Amboy-ի քաղաքապետ Ջան Օլիրին հայտնել էր, թե սկզբում մայրը անհանգիստ էր թվում, հետո նրա վարկը սկսել էր կասկածելի թվալ։ Միայն 23 տարի անց նոր հետաքննության եւ փորձաքննության շնորհիվ հնարավոր էր եղել ապացույցներ գտնել, որ որդու սպանությունը մեղսակից է Միշել Լդզինսկին։ 47-ամյա կինը ձերբակալվել է Նյու Ջերսիում եւ տեղափոխվել Ֆլորիդա։ Ջենսեն Բիչի դատարանը նրան կալանավորելու որոշում է կայացրել հրապարակել մեղադրական եզրակացությունը եւ 2 միլիոն դոլարի չափով գրավ նշանակել։ Առաջիկայում սկսվելու է կնոջ դատավարությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից եւ մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Առնվազն 12 մարդ տարբեր աստիճանի վնասվածներ են ստացել, երբ ուղևորատար ավտոբուսը կողաշրջվել է Thousand Oaks-ում, թիվ 101 մայրուղու վրա։ Վթարը տեղի ունեցել Lynn Road-ի մերձակայքում 3 կեսորից հետո։ Ventura County հրշեջ ծառայության ներկայացուցիչ Rick McLean-ի խոսքով 5 ուղևորներ լուրջ վնասվածներ են ստացել եւ տեղափոխվել հիվանդանոց։ Բժիշկների գնահատմամբ նրանց կյանքին ոչինչ չի սպառնում։ Մյուս վիրավորները նվազ ծանրության վնասվածներ են ստացել։ Դեպքի վայր 5 հրշեջ մեքենա եւ 7 տաբոկրության մեքենա է ժամանել։ Ոստիկանությունը ժամանակավոր փակել է մայրուղին, ինչի հետևանքով մի քանի մղոն երկարությամբ խցանում է առաջացել։ Իրավապահները հետաքննում են վթարի հանգամանքները։
Սահմանապահ ծառայության գործակալներն արգրավել են ավելի քան 300 000 դոլար արժեղությամբ մեթամֆետամին տեսակի թմրանյութ։ Միացյալ Նահանգների քաղաքացին դրանք փորձում էր մտցնել երկիր իր մեքենայի մեջ թաքցրած։ 24-ամյա տղամարդուն կանգնեցրել են Սան Կլեմենտե անցակետում 3 երեկոյան։ Մեքենան խուզարկել են վարժեցրած շան միջոցով և հայտնաբերել թմրանյութը։ Գործակալները հեռացրել են մեքենայի մի կտորը և վարորդի նստատեղի տակ գաղտնարան են հայտնաբերել, որում 23 փաթեթ է եղել 33 փաունդ քաշով։ Թմրանյութի շուկայական գինը կազմում է 330 900 դոլար։ Վարորդին ձերբակալել և թմրանյութի շրջանառության մեղադրանք են առաջադրել, իսկ արգրաված մեթամֆետամինը հանձնել են թմրանյութերի դեմ պայքարի վարչությանը, ոչնչացնելու նպատակով։ Այսօր վաղ առավոտյան վառելիք տեղափոխող բեռնատարը ընկել է կամրջից և հրդեհվել։ Դեպքը տեղի ունեցել Թեքսասի Սիգովել քաղաքի մերձակայքում, թիվ 175 մայրուղու վրա։ Վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը, բախվել կամրջի արգելապատնեշին և ցած ընկել, ինչից հետո հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայր ժամանած փրկարարները մարել են կրակը դուրս բերել վարորդին։ Վերջինիս տեղափոխել են Դալլասի Բեյլեր հիվանդանոց, նրա կյանքին ոչինչ չի սպառնում։ Ոստիկանությունը հայտնել է, թե կամուրջը մանրազնին հետազոտության է ենթարկվելու, վթարի հետևանքով մայրուղին մի քանի ժամ փակ է եղել։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Գայանայում գտել են 36 տարի առաջ կորած մարդկանց մնացորդները, դիտենք տեսանյութը։ Ամերիկյան նախկին թաղման բյուրոյում գտել են 1978 թվականին Գայանայում իրագործված ծիսական ինքնասպանության 9 զոհերի դիակիզված մնացորդները։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ մոխիրը գտել են Դելուեր նահանգի մայրաքաղաք Դովերում։ Հաստատության ներկայիս տերերը ոստիկանությանը հայտնել են, որ իրեն գտել են 38 անհայտ կոնտեյներ։ Աճյունասափորները բացահայտած պաշտոնյաները դժվարանում են ենթադրել, թե ինչու ոչ ոք չի դիմել մնացորդների համար։ Գտնված աճյունների և Ջոնսթաունում զանգվածային ինքնասպանության զոհերի միջև կապը օգնել են պարզել շենքում եղած մահվան մասին վկայությունները։ 1978-ին ժողովուրդների տաճար կրոնական աղանդի ավելի քան 900 անդամներ իրենց առաջնորդ Ջիմ Ջոնսի հրամանով թունավորվել են ցիանիդով, այդպիսով գործելով հեղափոխական ինքնասպանություն։ Մահացածների մարմինները տեղափոխել են Դովերի ռազմաբազը, որտեղ գտնվում է Միացյալ Նահանգների ամենամեծ դիահերձարանը։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին, կհանդիպենք վարկյան ներանց գովազդային դադարից հետո։Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար, կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ, European Suits, մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը, 609 West Glenox Boulevard Glendale, հեռախոս 818-599-53. Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։
408 Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Անցած գիշեր եւ այսօր առավոտյան ադրբեջանական կողմը կրկին խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանագոտու տարբեր հատվածներում, կիրառելով հրաձգային, այդ թվում խոշոր դրամաչափի զինատեսակներ։ Ստացված օպերատիվ տվյալների համաձայն օգոստոսի 7-ից 8 ընկած ժամանակահատվածում հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է 31 անգամ։ Տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 4000 կրակոց։ Հայկական կողմից պատասխան կրակ են բացվել 5 անգամ։ Հակառակորդի ուղությամբ արձակվել է 1425 կրակոց։ Հայկական կողմից դժվարացներ չկան, իսկ Արցախից հայտնել են, թե առաջնային գծի ողջ երկարությամբ Հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 420 անգամ, որի ընթացքում հայ դիրքապաների ուղությամբ արձակվել է ավելի քան 9000 կրակոց։ Ի դեպ, վաղը Սոչիում կայանալու է Սերժ Սարգսյանի, Իլհամ Ալիևի եւ Պուտինի հանդիպումը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն հայտարարել է, թե 3 գերեվարված Կարեն Պետրոսյանը մահացել է։ Ընդ որում ադրբեջանցիների լկտիությունը այնքան անսահման է, որ հայտարարել են, թե նա մահացել է սրտի անբավարարությունից։ Դեպքի մասին արդեն տեղեկացվել է Ադրբեջանում Կարմիր խաչի ներկայացությունը։ Հիշեցնենք, որ 3 Տավոշի մարզի Չինարի գյուղի բնակիչ 31-ամյա Կարեն Պետրոսյանը ալկոհոլի ազդեցության տակ անցել էր սահմանը եւ գերեվարվել Թովուզի բնակիչների կողմից։ Ադրբեջանցիները կեղտոտ բեմադրություն էին կազմակերպել, անել էին հոգեկան խնդիրներ ունեցող տղամարդու քաղաքացիական հագուստը զինվորական համազգեստ հագցրել, կտանկների ենթարկել եւ ներկայացրել որպես դիվերսանտի։ Իսկ այսօր արդեն հայտարարել են նրա մահվան մասին։ Հայաստանի գերիների հանձնաժողովը հայտարարել է, թե Կարեն Պետրոսյանը առողջական խնդիրներ չի ունեցել եւ միջազգային կառույցներին կոչ է արել անաչար քննել հայ գերու մահվան հանգամանքները։ Նշենք, որ սա ադրբեջանական գերության մեջ հայ բնակչի մահվան առաջին դեպքը չէ։ Ռուսաստանի Դաշնության Տյումենի շրջանի դատախազությունը դատարան է ուղարկել Հայաստանի քաղաքացիներ 31-ամյա Զորաբ Վարդանեսյանին եւ 28-ամյա Արամ Մելքոնյանի վերաբերյալ քրեական գործը։ Նրանք մեղադրվում են Ռուսաստանի պետական սահմանը ապօրինի հատելու համար։ Հետաքննությունը պարզել է, որ 2013 թվականի դեկտեմբեր ամսին Վարդանեսյանին արտաքսել են Տյումենի շրջանից միգրացիոն օրենքի խախտման համար եւ արգելել են մոտ գործել Ռուսաստան մինչեւ 2018 թվականը։ Չնայած դրան, տղամարդը 2014 թվականի փետրվարին որոշել է կրկին վերադառնալ Տյումեն։ Փետրվարի 21-ին նա Երևանից ավտոբուսով գնացել է Վրաստանի օդանավակայան, որտեղ ծանոթացել է Մելքոնյանի հետ, ում էլ արգելված է եղել մութ գործել մինչև 2016 թվականը։ Նրանք որոշել են հատել ռուսական սահմանը Ղազախստանի կողմից, ուստի Թբիլիսից Կիևով հասել են Աստանա։ Այնտեղից տաքսիով հասել են Սամանամերձ գյուղ եւ փետրվարի 24-ի գիշերը ոտքով անցել Ղազախա-ռուսական սահմանը։ Լինելով արդեն Ռուսաստանում, նրանք մտել են ճանապարհին մոտ գտնվող սրճարան տաքանալու նպատակով։ Այդ ընթացքում ղազախական սահմանապահները իրենց ռուս գործընկերներին հայտնել են ամեն ինչ։ Հայերին հայտնաբերել են հենց սրճարանում եւ ձերբակալել։ Նրանք դատարանի որոշմամբ կալանքի են ենթարկվել։ Հայկական ընտանիքին դաժանորեն արտաքսել են Ֆրանսիայից։ France TV-ի կայքի տեղեկացմամբ ընտանիքի անդամներին ձերբակալել են օգոստոսի 5-ին
վտարել 6-ին։ Կատարվածը նկարահանել է ֆրանսիական Մյորտ և Մոզել դեպարտամենտի Նանսի քաղաքում ապաստան փնտրող անձանց կենտրոնի բնակիչներից մեկը։ Կրթություն առանց սահմանների, ցանցի ներկայացի խոսքով, սա Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի խոստման ակնհայտ խախտում է։ Նախագահը նշել է, որ երեխաները այլևս չեն տեղավորվելու վարչական կալանքի կենտրոններում։ Տեսանյութում երևում է, թե ինչ դաժանությամբ են ձերբակալում հայ ընտանիքին։ Ընտանիքի հայրը նախ տարվել է ոստիկանական բաժանմունք, որտեղ նրան վարչական կալանքի են ենթարկել։ Մեկ ժամ անց իրավապահները ձերբակալել են նաև ընտանիքի մյուս անդամներին՝ մորը և 7 տարեկան և 8 ամսական երկու երեխաներին։ Բացի այդ, կազմակերպության տվյալներով, չնայած ընտանիքի փաստաբանի կողմից դատարան ներկայացրած բողոքին, հաջորդ օրն իսկ օգոստոսի 6-ին նրանց տարել են Փարիզի օդանավակայան Հայաստան ուղարկելու համար։ Սոֆի Բրնովի, Կարավատից Բրնովի չհելնես։ Կարավատից Բրնովի չհելնես, Բրնովի Կարավատից։ Պոլսահայերը բողոքի ակցիային արել Էրդողանի դեմ։ Դիտենք տեսանյութը։ Պոլսահայերը իրենց բողոքն են արտահայտել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայերին վիրավորող արտահայտությունների դեմ։ Նրանք բողոքի ակցիան անցկացրել են այն վայրում, որտեղ 2007 թվականին սպանվել էր Ակոս Շափաթաթերթի հիմնադիր, խմբագրապետ Հրանտ Դինքը։ Թուրքական Ջիհան լրատվական գործակալությունն հայտնում է, որ հայերը պաստառներ են պարզել, որոնց վրա գրված են եղել. «Հայերից ներողություն խնդրիր Էրդողան, ատելության գագաթնակետ Էրդողան»։ Ստամբուլում բնակվող հայերն հայտնել են, որ հավաքվել են իրենց ինքնությունը վիրավորող այլատյաց արտահայտությունների դեմ բողոքելու, պայքարելու համար։ Ակցիայի մասնակիցների համոզմամբ Էրդողանի հայտարարություններն ունեն քաղաքական դրդապատճառներ, այդ կերպ նա ցանկանում է իր կողմը գրավել ազգայնական ընտրազանգվածին։ Հիշեցնենք, որ Էրդողանը ուղիղ եթերում հանդես էր եկել ատելություն սերմանող արտահայտությամբ. «Իմ հասցեին շատ են տգեղ բաներ ասել, ինձ վրացի են ասել դեռ ավելի վատ բան, կներեք, բայց նույնիսկ հայ են ասել»։ Այդ արտահայտությունը հարուցել է Թուրքիայում ապրող հայերի և առաջադեմ մտավորականների վրդովմունքը, իսկ հայտնի դատախազներից մեկը նշել էր, թե Էրդողանը քրեական հանցագործություն է անում։ Ռուսաստանում ոստիկանության աշխատակիցների և հատուկ նշանակության կենտրոնի ռիս արագ արձագանք բանջոկատի մարտիկների օգնությամբ խափանվել է էթնիկ կազմակերպված խմբի գործունեությունը, որի անդամները կասկածվում են փրկագին ստանալու նպատակով ռուս գործարարի առևանգման մեջ։ Այս տարվա հուլիսին չարագործները Մոսկվայում առևանգել են գործարարին և նրա հարազատներից $500,000 փրկագին պահանջել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ մարդու առևանգում հոդվածով։ Մոսկվայի Միտիշչի շրջանում անցկացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձերբակալվել են հանցագործության մեջ կասկածյալները։ Նրանք 11-ն են, 28-ից 47 տարեկան, բոլորն էլ Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիներ են։ Կասկածյալների նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Այժմ միջոցառումներ են անցկացվում ձերբակալվածներին նմանատիպ հանցագործություններին մասնակից լինելու հաստատման ուղղությամբ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կոչ է անում միջազգային մակարդակով արտակարգ միջոցներ ձեռնարկել Արևմտյան Աֆրիկայում Իբոլա վիրուսի բռնկումների հետ կապված։ Այդ երկրները ի վիճակի չեն ինքնուրույն պայքարել համաճարակի դեմ դրա ցավալների և բարդության պատճառով։ Ես կոչ եմ անում միջազգային հանրությանը սատար կանգնել այդ երկրներին և որքան հնարավոր է շուտ հայտարարել է կազմակերպության ղեկավար Մարգրետ Չանը։ Կազմակերպությունն հայտարարել է, որ Իբոլա վիրուսի տարածման հետ կապված իրավիճակը կգնահատի հատուկ փորձագիտական կոմիտեն։ Ներկայումս Իբոլա վիրուսի բռնկում է արձանագրվել Սիերա Լիոնեում, Լիբերիայում, Գվինեայում և Նիգերիայում։ Վերջին տվյալների համաձայն վիրուսով վարակված մարդկանց թիվը երազանցել է 1700-ը։ Սկանդալ է ծագել ոստիկանի արտահայտությունից հետո։ Դիտենք մանրամասները։ Ռիչարդ Ռեսին, Նյու Ջերսի նահանգի 59-ամյա ոստիկանը, որը ի պատասխան քաղաքացու այն դժգոհությանը, որ իրենք խախտում են սահմանադրական իրավունքը, ասել է, որ ոստիկանները պարտավոր չեն հետևել սահմանադրությանը, քանի որ նույնիսկ նախագահը դա չի անում։ Տեղի բնակիչ Սթիվ Ռոնկոն վեճի է բռնկվել ոստիկանի հետ, ապացուցելով, որ Միացյալ Նահանգների սահմանադրության համաձայն ինքը իրավունք ունի տեսանյութ նկարահանել հանրային վայրերում, սակայն
Ոստիկանը պատասխանել է, քանի որ Օբաման ոչնչացրեց սահմանադրությունը, ապա այն ինձ համար հրամայող չէ։ Այդ ամենը տեսագրել է 13-ամյա որդին Էրին Վրոնկոն։ Տեսանյութը միանգամից հայտնի դարձավ Reddit կայքում վրդովմունքի մեծ ալիք առաջացնելով։ Ոստիկանը հայտարարել է, որ բարկացած էր և խոսել է առանց մտածելու։ Վրոնկոն և նրա կինը դժգոհում էին քաղաքում կենդանիների ապաստարանից։ Նրանք հաղորդել են, որ ոստիկանությունը իրենց խնդրել է դադարեցնել տեսագրությունները և լուսանկարները։ Չսպասելով գործի քննության ավարտին, Ռիչարդ Ռեսինը աշխատանքից հեռացել էր, այդպիսով ավարտելով ոստիկանի իր 36-ամյա կարիերան։ Ռուսաստանում ամերիկյան գյուղատնտեսական արտադրանքի ներկրման արգելքը առավել շոշափելիորեն կանդրադառնա Միացյալ Նահանգների թռչնաբուծական ոլորտի վրա։ Ավկիթի և թռչնամսի արտանման ամերիկյան խորհրդի գնահատականներով արտերկրում թռչնամսի վաճառքում 2013-ին Ռուսաստանի մասնաբաժինը կազմել է 369 միլիոն դոլար կամ ընդհանուր արտահանման 7%-ը։ Դա այնքան շատ չէ, որքան 1990-ականներին, երբ Ռուսաստանը ուղարկում արտահանվող թռչնամսի ավելի քան 40%-ը, սակայն միևնույնն է, մնում է կարևոր գործոն, կարծում են փորձագետները։ 2013-ին Ռուսաստանը եղել է երկրորդ խոշորագույն շուկան։ Ինդոնեզիայում գտել են 10 տարի առաջ կորած աղջկան, դիտենք տեսանյութը։ Ինդոնեզիայում հայտնաբերել են աղջկան, որը 10 տարի առաջ 2004 թվականին անհետ կորել էր մոլեգնած խոշոր ցունամիից հետո։ Ինդոնեզական լրատվամիջոցներն հայտնել են, թե Ռաուտհաթուլ ջանային տեղափոխում են տուն իր կենսաբանական մոր մոտ։ Այժմ երեխան 14 տարեկան է, իսկ երբ ցունամին նրան տարել է, եղել է 4 տարեկան։ Ռաուտհաթուլին գտել և ապաստան է տվել տարեցմիկին իր տանից 150 կիլոմետր հեռավորության վրա։ Տարեցկինը մեծացրել էր երեխային։ Աղջկամայրը պատմում է, թե ընտանիքը դադարել էր հավատալ, որ իրենց դուստրը ողջ է։ Ցունամիից հետո երեխային ակտիվ որոնել են 1 ամիս, ապա դադարեցրել որոնումները։ Կորած երեխայի մայրը Ջամալյան պատմում է. «Ես աղոթում էի, որ գտնենք կորած երեխային, եթե նա ողջ է մնացել»։ Միակ մարդը, ով մինչև վերջ հավատում էր, որ դուստրը ողջ է, եղել է հայրը, ով 10 տարի անընդհատ կրկնել է, թե ի վերջո տեսնելու է իր դստերը։ Ցունամի ժամանակ անհետ կորել էր նաև աղջկա եղբայրը, վերջինիս այդպես էլ չեն գտել։ 2004 թվականի ավերիչ ցունամին Ինդոնեզիայում 300 000 մարդու կյանք էր խլել։ Այդ երկրի համար ցունամին ամենամեծ հարվածն է եղել։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Daily Mail-ը գրում է, թե ամառային արձակուրդների թեժ սեզոնին փորձագետները որոշել են բացահայտել ամենաթանկ և էժան տուրիստական ուղությունները։ Post Office Travel Money կազմակերպության անցկացրած հետազոտության համաձայն հանգիստը Եվրոպայի գլխավոր հանգստյան գոտիներում այս ամառ միջինը 31%-ով ավելի թանկ կարժենա անցյալ տարվա համեմատ։ Ամենաբարձր գնաճը կարձանագրվի լողափնյա հանգստի համար նախատեսված ավանդական պարագաների համար։ Ամռան հանգստի ամենաթանկ ուղությունները Իտալիան և Ֆրանսիական հանգստավայրերն են։ Le Monde-ի փոխանցմամբ հնդիկ գործարարը ինքն իրեն 4 կիլոգրամ քաշով ոսկե վերնաշապիկ է նվիրել։ Բարձր հարգի ոսկուց պատրաստված վերնաշապիկն արժե 211,000 դոլար։ Գործարարը պատմել է, որ վերնաշապիկը ձեռք է բերել ոչ միայն հանրության մեջ պարտանալու, այլև Գինեսի ռեկորդների գրքում գրանցվելու համար։ Վերնաշապիկի պատրաստման համար գործարարին պատկանող ֆաբրիկայի 20 վարպետներ աշխատել են մոտ 2 ամիս։ Այն բավական էլաստիկ է ստացվել, քանի որ ոսկուս շերտի տակ բարակ գործվածքի աստառ է դրվել։ Այն կարելի է լվանալ սովորական լվացքի մեքենայով։ Փարախի խոսքով ինքը նախկինում էլ է շատ սիրել ոսկին և տնից դուրս չի եկել առանց 2-ից 3 կիլոգրամ զարդի։ Անվտանգության նկատառումով գործարարը փողոց է դուրս գալիս միայն մի քանի թիկնապահի ուղեկցությամբ։ Թարախն ընտանեկան բիզնեսով է զբաղվել դպրոցն ավարտելուց ամիջապես հետո։ Մի քանի տարում կարողացել է եկամուտ ավելացնել մի քանի տասնյակ անգամ։ Հնդկաստանում նա հայտնի է որպես բարերաշ։ Նա ամեն տարի վճարում է պոլիոմելիթով հիվանդ 120 երեխայի վիրահատության համար։
Այսօր այս կանն ենք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։